Հիմնականում մեր կողմից գնահատվեց կարողությունները, բժշկական կազմակերպությունները, ինչքանով են պատրաստական, ինչ հագեցվածություն ունենք, եւ ըստ այդ կարողությունների ամբողջովին գնահատված է եւ համապատասխան բացերը լրացնելու համար կա նախարարությունից ցուցում, որոշակի քանակի դիմակներ այսօր նախարարությունը ինքը ունի, եթե չեմ սխալվում 860,000 նորից ձեռքա բերվե եւ հիմա գործընթացներ ատարվում լրացուցիչ ուրեմն դիմակների քանակներ ձեռք բերելու համար։ Նա վիրուս է, նույն վիրուսը, ինչ որ մենք գրիպի վիրուս ունենք, ինչ որ H1N1 ունենք, H2N3 ունենք, առաջինը ինչ ենք ասում, ասում ենք պահպանեք ձեր հիգենա, ձեռքերը մաքուր։ Ամենակարևորը, շատ մարդիկ այսօր ասում են, որ դե լավ է, ամենակարևոր հարցն է, եթե մենք հիվանդի այդ առնչվելուց օդակաթիլային ճանապարհով արագ կարող է տարածվել, նաև այդ նույնը կարող է կեղտոտ ձեռքերով տարածվել, միանշանակ։ Գնում են նույն, որպես վիրուս կարող ենք համադրել նույն ցուցշնչարական և գրիպի հետ, բայց ցավոք սրտի տոկոսը մի փոքր բարձր է։ Հիմա դեռ վերջնական ուսումնասիրված չի, թե շրջակա միջավայրում այս նոր ենթատիպը կորոնավիրուսը ինչքան կարող է մնալ, բայց ներկա պահին նա շատ քիչ է մնում շրջակա միջավայրում և իհարկե ջերմաստիճանի բարձրացումը իր դրական ազդեցությունը միանշանակ ունենալու է։ Եթե մենք դեպ ունենանք, ես ձեզ վստահեցնում եմ, մենք ենք շահագրգիր առաջինը մեր բնակչությանը իրազեկելու, բայց ոչ թե պետք է բնակչության իրազեկել և խուճապ անել, դուք տեսնում եք, չէ՞, քանի երկրներում դեպքեր կա, 3 դեպք, 2 դեպք, 5 դեպք, խուճապ չկա, բայց բավական է ընդամենը մի քանի ապատեղեկատվություն և մարդիկ անմիջապես խուճապի են ենթարկվում։ Դրա համար մեր նպատակն ի՞նչ է, անմիջապես բնակչությանը իրազեկել, զգոնությունը բարձրացնել և փորձել վաղ հայտնաբերում անել նույն կոնտակտավորներով, բան։ Մենք ուրեմն հսկվող կան, ես կարող եմ թիվը ասել, մոտավորապես ամսի 24-ից մոտ 2000-ից ավել անձանց հսկել ենք, ունեցել ենք 83 հոսպիտալացում։